Demircean'la. Hayır, Demircean'la. Karen Demircean'ı arzanla. Բարև ձեզ, հարգելի ժողովուրդ, ես գտնում եմ մեր Երևան քաղաքի Համալիր, Համալիր, մարզա Համալիր, չգիտեմ, կարևոր չի, ես դրա համար չեմ ստեղ, ժողովուրդ ջան, բոլորդ էլ մեր քաղաքը գիտեք, ինչքան սիրուն քաղաք ունենք, ինչքան լավ քաղաք ունենք, ու հիմա լիկը բարեփոխումներ ա կատարվում, ես հենց հիմա եկել եմ ստեղ ու տեսնում եմ, որ ամբողջովին հատակը փոխվում ա, ժողովուրդ ջան, սենց ավելի գլատքի հատակ են դնում, քայլելու համար շատ հարմար։ Իդեպ հարցրեցի ես աստիճանները, խոսքի հաշվանդամ մարդիկ ոնց են բարձանալու համերգի, ինձ ասեցի, որ ընդեղ ճանապարհ կա, տանում ա միջև Համալիրի գլխավոր մուտքի մոտ, ես ինչի եմ եկել ստեղ, ինձ հետաքրքիր ա, որ գալիս են, խոչընդոտում են, կռիվներ են սարքում, ես իմինչ հայրենասիրական հայրենիքը պահպանող մեր լավ տղերքը, որ գալիս են ստեղ, խոսքի կռիվ են, մի հատ հարցրել են այդ ճանապարհը, ինչ ճանապարհ լինելու, բուլիժնիկները ինչի են հանում, հարցրել են, չէ, որտեղ դրա կարիքը չկա, որովհետև դա արվում ա ընդամենը մի հատ զակազով, ընտրություններից առաջ, բոլորս հասկանում ենք ինչի համար, այնպես որ եթե ինչ-որ մեկը հելնի, բրդսնի, ասի ես զակազով չեմ, ես հայրենասեր եմ, կթքե մերեսին, որովհետև եթե դու հայրենասեր ես, եթե դու մտածում ես քո քաղաքի մասին, եթե դու ուզում ես, որ քո քաղաքը սիրուն լինի ու փողեր չլվան, փողեր չուտեն, դու այդ գործ անելուց առաջ մի հատ հարցում արա, իմացի ինչ ճանապարհ ա դա, հա, ի դեպ ասեմ, ժողովուրդ ջան, Կարեն Դեմրճյանի արձանն էլ 2 օր հետո 60-ն ա լինելու, համեցեք բացմանը, հիմա ես ուզում եմ գնամ այդ տեղը, ուզում գնամ այդ տեղը, ձեզ ցույց տամ, դե ինչի մասին ա խոսքը, Ռուսաստանից եկած մեր բլոգեր ա, Արթուր ա, ազգանունը չեմ հիշում, ես այդ տղային շատ կհարգեի, եթե այդ տղան չօգտագործեր ներկապահին, թե աշխարհում, թե Հայաստանում, ամենաուժեղ տեխնոլոգիան, ես միշտ ասել եմ, ժողովուրդ ջան, հիմա ներկադրությամբ ամենաուժեղ տեխնոլոգիան մանիպուլացիայի դա ինֆորմացիան ճիշտ տանն է, բայց կիսատ, մարդը կիսատ ա խոսում, բուլիժնիկները ասում ա քանդել են, հենց հիմա պրծնում եմ կամերան ենկում, այստեղ ա եղել այդ խոսակցությունները, ժողովուրդ ջան, Համալիրի ձախ հատվածում, հիմա հարց, ինչի ա վդրուկ քաղաքապետարանը որոշել այս բուլիժնիկները հանի, ու չգիտեմ ինչ հանի, հələ որ չի երևում ինչ անելու, տեսնում եք, չէ, ժողովուրդ ջան, նորմալ բուլիժնիկ ա եղել, շուտվանից սարկած, նորմալ, 60 տարվա, բայց ինքը խոսքի քայլելու համար, մարդիկ, որ կրասովկեքով քայլեին, գնային, ընդեղ նորմալ էր, բայց հիմա հարց, ինչի են քանդել և ինչ են պատրաստվում անեն, սա կարևոր հարցն ա, որ այդ Արտուրա կամ Հայկն ա չեն հարցրել, հիմա ես ուզում եմ ուղիղ հարց տամ, բարև ձեզ, բարև ձեզ, խնդրում եմ ներկայացեք, Տիգրան Մանուկյան, Քաղշին բարեկարգման քաղաքապետարանի աշխատակից, պարոն Մանուկյան, հիմա խնդրում եմ ասեք մեր ժողովրդին, թող մեր ժողովուրդը հասկանա, ինչի համար են քանդել, ինչ են պատրաստվում անեն, պատճառը բուն հասկանալի է, ուրեմն Համալիրը ինքը համարվում է ՊՆ-ի կից ռազմավարական օբյեկտ, և ինքը ունի մինչ այս ճանապարհը բարեկարգումը ունի մեկ մուտք, վթարային և ամբողջ այդ վթար լինի կամ բան լինի, այդ մեկ մուտքն էր օգտագործվում, հիմա քաղաքապետարանը նախագիծ է ստեղծել, որ Համալիրը ունենա ևս մեկ մուտք վթարային, աստված ոչանել, խնդիրի դեպքում նաև օգտագործվի սա, պաժարների կամ այլ խնդիրի կամ չգիտեմ պատերազմական այլ վիճակներից, որպեսզի լինի նաև մեկ մուտք, մուտքը ունենալու է շլագբաուն, հա, եթե
Իսկ այն քաղաքացիները, ովքեր որ եկել հավաքվել էին այստեղ եւ ասում էին 60 տարվա պատմություն, այսինչ է կանոն բուլժնիկները տարել եք, ծախում եք, կամ չգիտեմ, վաղը չեմ ասել, այստեղ ընդեղ օբյեկտ եք բացելու, իրանք պրոստը կատարում են քաղաքական պատվեր, այս նախահարուստական այս շեմին, իրանք վատ այդպես ինչ ասեմ, վատ տեսակ մարդներ պրոստը ցույց տալիս։ Շնորհակալ եմ։ Ժողովուրդ ջան, հիմա տեսեք, ես նույնպես, գիտեք, ակտիվ օգտատեր եմ, գիտեք, որ ինձ համար շատ կարևոր է արդարությունը ու կապչունը, եթե իմ քաղաքական թիմը, որին ես սատարում եմ, հանկարծ մի սխալ ունենա, դուք գիտեք, որ ես դուս եմ գալու ասեմ, այսինքն ես կաշկամված չեմ որևիցե ինչ-որ հարցում, որ դուրս գամ ինչ-որ մի բան ասեմ, բայց հիմա այդ տղա մտնում է խոսքի մատով ասֆալտա քանդում, իմ մոտ հարց ա ծագում, եղբայր դու հարցում արել ես, այդ աշխատանքը քաղաքապետարանը ընդունել ա, արդեն գումարը մուծել ա այդ մարդուն, ինչի համար ես դու հելնում ու քաղաքապետարանի վրա ցեղ շպրտում, կպնում խորեն, ընդեղ ավինյան, չեմ անում, սաղին խառնում ես իրար, բայց մեկ բար դու այդ սպին չես կպնում, որը որ այդ աշխատանքը կատարում ա, որը որ տավարի ցավա խոսքի, սորա, փողը ուտի, գործ չանի, քիչ-քիչ դաստիրակում ենք, էլի, դրանց էլ ենք դաստիրակում, հենց հիմա մտել ենք թատրոն, ժողովուրդ բառից բուն իմաստով մի հատ ապուշ կարա լինի, հա, նման բան անի, ուրեմն դրել ա զուգահանի դուռը, այսքան երևում ա ներսը, հասկանում եք, չէ ինչի մասին ա խոսքը, այսինքն քաղաքապետարանը հայտարարում ա տենդեր, Սպն կրում է այդ տենդերը, Սպն սկսում է իր աշխատանքը, փուլ առ փուլ, աշխատանքը ինչ-որ փուլի կատարեց, դիմում է քաղաքապետարանին, քաղաքապետարանը գալիս է, ընդունում է այդ գործը, ստորագրում են, որ ընդունել են, որակով է եւ այլն գումարը ստանում է, եթե հանկարծ պարզվի, որ աշխատանքը թերի է կատարված, անորակ է կատարված, նախ առաջինը քաղաքապետարանը տուգանում է, հետո էլ դրդում է քանդի, նորը դնի ու ավելի որակով անի, այսինքն այն ինչ-որ սահմանված է իրանց պայմանագրերում, հիմա տեսեք, այդ տղան որ գալիս է, հլը լուկի կրիշկեներ չկա, փորում, այսինքն աշխատանքը չավարտված ու չունի ոչ մի փաստ, որ քաղաքապետարան ընդունել այդ աշխատանքը, ու դու սա գալիս, ժողովուրդ ջան, դե տեսնում եք էլի, ես հենց ազնիվ տղա եմ, լավ տղա եմ, գիտեք, ուզեմ շատ կորեկտ լնեմ, որովհետև հետս մարդ կա, գիտեք ինձ, բայց ես երեկոյան մտնելու եմ եթեր, ավելի հանգիստ, այս մասին խոսեմ, ու այսի արդեն զզվացնում ա, այս կապիկությունը բառից բուն իմաստով զզվացնում ա, որովհետև տեսեք, այդ տեխնոլոգիան, որ ինֆորմացիան տալիս են, բայց կիսատ, ինքը շատ ուժեղ հիմա գործում ա, ես որպես քաղաքացի, տեղյակ չեմ ոչ օրենքից, ոչ այդ օրակարգերից, քաղաքապետարանի աշխատանքների, մտնում եմ, լսում եմ այդ տղային, ասում եմ հալալա այդ տղուն, գնացել է, ինչքան կեղ կա բռնում է, բայց այտենց չի, այտենց չի, ու այդպես չի, ախր օրակարգեր գոյություն ունեն, ընթացակարգեր գոյություն ունեն, հասկանում եք, ու այդ տղան շատ ուժեղ դա մանիպուլացնում է, օգտագործում է, կամ խոսքի օրինակ, մի հատ էլ օրինակ բերեմ, ցույց է տալիս, որ Մատենադարանի մոտ իբր մաքրությամբ են զբաղված, շաբաթօրյակով են զբաղված, բայց մի մարդու ցույց չտվեց էլի շաբաթօրյակ, անող լավ էդի հետ, ու ցույց է տալիս շենք, որի վրա խոսքի շին թույլտվություն ա տված, ինչ որ վերևի հարկ են անում, նախ առաջինը այդ շենքի, հենց Մատենադարանի կողքի շենքի մասին ա խոսքը, ես հետաքրքրվել եմ, խոսել եմ, զրուցել եմ, ինձ բացատրել են, Մերի ջան,
Ուրեմն Երևանի կամ ընդհանրապես Հայաստանում նման օրենքություն ունի։ Եթե տվյալ շենքի 50% ժողովուրդը դիմում գրի շինթուրթության համար, քաղաքապետարանը իրավունք չունի մերժի։ Դա իրան սեփականությունն է։ Եթե 49%-ը գա դիմի, կարա մերժի։ Երկրորդը, եթե քաղաքապետարանը տվել է շինթուրթություն, ներկադրությամբ պարոն Ավինյանն է, ինքը կարա չեղարկի, իհարկե կարա, եթե քաղաքապետարանը բյուջեից մի հատ լավ մուծվի, որը որ շատ արել Հայկը, հիմա Հայկի տված սաղ է շինթուրթությունների համար, Ավինյանը պատասխանատու է, թե ոչ, հարց տվեք ձեզ, ես արդարություն սիրող մարդ եմ, իմ համար մեկա, ձեր քաղաքն է, դուք որոշեք, ինչ եք անում, բայց եկեք արդար եղեք, ճշմարիտ խոսեք. Եթե ինչ-որ մի հարց բարձրաձայնում եք, մի հատ հետաքրքրվեք օրակարգերից, հաջորդականությունից, ոնց է կատարվում, տու գանվելա, չի տու գանվել, նորից քանդվել, նորից վերանորոգվելա, թե ոչ, սենց են հիստերիկի կլաուզնիկի նման, պետք չէ էլի, նա մանավանդ ներկադրությամբ երբ որ գնում է քարոզարշավ, դուրս գալ սենց կլաուզնիկություն անել, հետո էլ ասել ես քաղաքական բան չեմ կատարում, լավ էլի, հոգնած, հո բան չենք, հոխոտ չենք ուտում, ներեղություն, լսում եմ ձեզ, բան ունեք ավելացնելու։ Ուրեմն Մերի ջան, ասեմ այսպես, Հայկի ժամանակ, որ ասում եք Հայկի ժամանակ, նախկինում մեր վարչությունը այդպես ուժեղ չի գործել, իսկ 18 թվականից առաջ բաբշե չի գործել, այսինքն իրանց շինարարը և բան եղել է, իրանց բարեկամը փող է, չնայած ես իմիջ բարեկարգում է չեն արել 18-ից առաջ, բայց 18-ից հետո էլ Հայկի ժամանակ շին բարեկարգման վարչությունը այդպես ինքը նորմալ չի է գործել, այսինքն ունեցել են իրանց շինարարներ, հա, ծանոթով, բանով, իսկ հիմա մենք քիչ-քիչ, չեմ ասի ամբողջովին լրիվ իդեալական է, հիմա մեր մոտ լավ չէ, հա, քիչ-քիչ ամեն ինչ գալիս է իր տեղը, որ արդեն շինարարը հասկանա ունի պարտավորություններ, ունի ժամկետներ, ունի թեքուլեր, որ պետք է ճիշտ անի, հերթականությամբ անի, ինչ որ մի բան սխալ կանի, չընդունվի, այ հենց է չընդունվելը, որ մարդիկ մեկ երկու հետ ընդենում են, միտեղ ջարդված է, միտեղ թուլ է, միանգամից սարքում են պատմություն, բայց երբեք չեն ասում, որ գիտեք ինչ, քաղաքապետարանը կամ բաժինը էտի գիտի դրա մասին, տեղյակ է դրա մասին, դու գանել է դրա համար, արդեն գործեր են արվում դրա համար, դե իրանք էլ եմ ասում, պրոստը PR են անում և վարկաբեկում են, ուզում են վարկաբեկ են քաղաքապետարանին, իհարկե իրանց մոտ էտի կարծում են, որ չի ստացվի, որտև քաղաքացին շատ լավ թե փոխումները, թե բարեկարգումները ամենը տեսնում է։ Շնորհակալ եմ շատ, ժողովուրդ ջան, ուզեմ այսքանով սահմանափակեմ, երեկոյան ես կմտնեմ եթեր այդ մասին կզրուցեմ, ավելի մանրամասն կզրուցեմ, եթե հարցեր կունենաք, ձեր հարցերը կգրեք միանգամից ձեր մոտ, կնշեք, որպեսի ինձ այդ հարցերը տաք, եթե պետ լինի անգամ ես մարդ թողեմ իմ եթեր, որ իմ հետ զրուցի, հարցերին պատասխանեմ, բայց որ փաստը մնում է փաստ, որ այն խնդիրները, որ բարձրաձայնվում են, ոմն Արտուրի կողմից, ես այդ տղային կհարգեի, եթե այդ տղան իրոք ամբողջովին ճիշտ ասեր, եթե անգամ քաղաքապետարան դեղ սխալ ունի, թողուղի, բայց եթե դու կոնկրետ խփում ես պրոբլեմին, իսկ պրոբլեմի հետևյալ ընդեղ խնդիրներա, միջև այդ խնդիրներա, կամ որ այդ պրոբլեմը արդեն լուծվում է, որ այդ պրոբլեմով այդ գործը լճի ընդունվել քաղաքապետարանի կողմից, կամ մի հատ էլ նորից, մի հատ էլ օրինակ բերեմ էլի, ժողովուրդ ջան, խոսքի օրինակ, ասֆալտը բերել են A կետից B կետը լցնում են, հա, ու կամ ազի մեջ խոսքի մնում է, նու մի երկու երեք մեշով խոսքի ասֆալտ, կարող է այդ ասֆալտը հորտուննա տանում այդ մարդը, կամ հետ ավտոյի մեջ է թողում, իհարկե թափում է, հա, թափածնել հոշարիկի նման չպետի թողեն, թռում են էլի, մուսրի վրա կլնի, ընդեղ շիբինի վրա կլնի, թե ասֆալտը ասֆալտի վրա կլնի, այդ արդեն էական չի, լիշն է ասֆալտը, թռում են, թողում, գնում են, հետագա գործերի ժամանակ այդ հատվածը, որը որ A կետից ու B կետից անցնում է, այդ հատվածը մեկը կտրելու են, նորից ինչ-որ մի գործողություն տեսնեն, բայց սա հարց է, տեսեք էլի, ավտոն եկել է, թափել է ասֆալտը, ասֆալտը փռել են, հենց մի քիչ լիշնի է մնացել, ուղղակի փռել են էլի, բարություն են արել, ասենց ասեմ,
Գալիս է տորտի նման բարձրացնում է։ Հասկանում եք, սամանիպուլյացիոն է սպահերնա, որ ես նայում եմ կողքից, ես շինարարի աղջիկ եմ։ Ինձ այդ հարցերը բոլորը հուզում են։ Եթե ինչ-որ մի բան ես չեմ հասկանում, ես զանգում եմ, լիքը ընկերներ ունեմ, ինձ բացատրում են այդ պահերը։ Քաղաքապետարանից հարցում արա, եղբայր ջան։ Հասկացի այդ լուկի գործը, որ դու մատով փորում ես, ընդունված է թե ոչ։ Եթե դու նման քայլ ես արել, դու նման փաստաթղթեր ունես, արի ճակատդ պաչեմ, բայց չէ եղբայր։ Երկրորդը, դու գետ մեկ անգամ դու այդ սպին կպել ես, այդ սպին, որը այդ շինտվուլ տենդերը շահել է, դու գետ մեկ անգամ այդ սպին կպել ես, չես ասել այ աննասուն, այս քո երկիրն է, դու ամենտեղ էշություն ես արել ու էշ էլ կմնաս։ Դու ամենտեղ երջություն ես արել, շինարարություն ես արել ու երկրորդական մարդ ես դու եղել։ Երկրորդ սորտի, լուբոյ պետություն, որտեղ ուզում ես գնա, դու երկրորդ սորտ ես։ Եկել ես քո հայրենիք, գործ ես անում, տավարիցավ, նորմալ արա։ Նորմալ արա, քաղաքապետարանը մեկը չի ընդունելու, ժողովուրդ, հանգիստ եղեք։ Դրանք չընդունված գործեր են, աշխատանքներ։ Իսկ եթե այնտեղ մանիպուլացնում են բախորենը, քաղաքապետարանում նստեց ասից, բոլոր գործերը ավարտված են եւ այլն եւ այլն։ Հիմա մի հատ հարց եմ տալիս, իսկ որտեղից այդ նույն տղեն կարա բերի փաստի, որ Խորենը խոսքի խոսում էր հենց այդ լուկի մասին, որ Խորենը խոսում էր խոսքի հենց այդ ասֆալտի մասին, խոսքի օրինակ էլի մի հատ փաստ էլի, ժողովուրդ ջան, տեսեք, այնքան հեշտ է հիմա ժողովրդի ուղեղ ուտելը, որովհետև ժողովուրդը տեղյակ չի, նորից եմ կրկնում, այդ ընթացակարգերի մասին տեղյակ չի, ոնց է կատարվում, երբ է կատարվում, ինչից հետո է կատարվում, երբ որ ժողովուրդը տեղյակ կլինի, Արտուրիկա նմաններին կյանքում չի նայի, կյանքում կոմենտ չի գրի, կյանքում չի լայքի, որովհետև մարդուն էշի տեղ է դնում, ուղիղ եմ ասում։ Եթե դու իրոք հայրեն ասեր ես, սիրում ես, հասկանում ես այդ գործից, ուզում ես օգնաս լինես, եղբայր, տեսնում ես խնդիրը, հարցում արա, հասկացի, քաղաքապետը ընդունելա գործը թե ոչ, քաղաքապետարանը գումարը մուծել այդ գործի համար թե ոչ, արդյոք տուգանվել են, արդյոք ուղղելու են, այսենց, էսի կլինի գործ, թե չէ փլան, փստան, հենո միրան ճղում ցույց տալի, տեսեք, տեսեք կակոյա ռոդինա լյուբիգի, ոչմ, հասկանում եք, լավ, այսքան արևիտակ արդեն հալվեցի, ժողովուրդ ջան, մի հանեցի, չի եղավ, սենց, այդ համ մի հատ մարոժնի ուտենք, սիրում եմ բոլորիդ, միշտ նոր հանդիպում, ժողովուրդ ջան։